Բարև ձեզ, ողջույն բոլոր ներկաներին։ Առաջին հերթին ցանկանայի նախորդ բանախոսին համբերություն մաղթել եւ արդեն ակնհայտ է, որ երկիրը օկուպացված է եւ երկիրը օկուպացված հայրենադավ խմբավորումը գործում է իր տերերի դրամաբանությամբ, ահաբեկչական, գանգստերական, բանդիտական, նույնիսկ գանգստերական բանդիտական է հնարավոր չի ասել, սա ինչ-որ սիմբիոզ է, խուլիգանական, ինչ-որ, որտեղ նույնիսկ գանգստեր բանդիտական գործելավոճում, ինչ-որ սկզբունքներ կան, ինչ-որ պատվախնդրություն կա, մաղթում եմ շուտապոտ ազատում և բոլոր մեր իրական քաղաքանթերկելներին։ Հիմա ցանկանում եմ անցնել մի շատ կարևոր հարցի, որը ես ցանկանում եմ ձեզ պարզապես տեղեկացնել։ Նախ և առաջ ես մի քիչ պարոն Բաբուխանյանի վերջին նա միտք արտահայտեց, որ եթե նույնիսկ լինի պլեբիսցիտ, հա, այսինքն քննարկվի ԵՄ գնանք, թե մնանք Ռուսաստանի կողմից գլխավորած միություններում, պետք է լինի երկրորդ տարբերակը, պարոն Բաբուխանյան ամենայն հարգանքով, ես դա իմ համար ընդունելի կոնկրետ իմ կարծիքը նայ, որ դա շատ վտանգավոր տարբերակ է, հաշվի առնելով այն, որ իշխանությունը մեր երկրում բռնազավթած և աշխարհը հանձնած հայրենադավ խմբավորումը շատ հնարավոր է և ունի բոլոր լծակները նման պլեբիսցիտի արդյունքները կեղծելու համար, այսինքն դա ինքստինքյան այդ պլեբիսցիտ հասկացողությունը, այդ ռեֆերենդումը արդեն իսկ թակարդ է, որը մենք չպետք է ընկնենք։ Ինչ վերաբերում է ընտրության համար, հա, ես հիմա պարզապես թվերով խոսեմ, որպեսզի մարդկանց մոտ ինչ-որ իլյուզիաներ չմնա, Ռուսաստանի, կոնկրետ Ռուսաստանի մասին է խոսքը, ես չեմ խոսում մնացած ԱՊՀ երկրների կամ ՀԱՊԿ-ի երկրների մասին, Ռուսաստանի բարենային անվտանգության տեսակետից ասեմ, հա, միայն մեր ՄՍ-ի ծառայության շուկայում Ռուսաստանի չափաբաժինը 25% է, ցորենը 75%, Արցախի հայրենադավ հանձնումից հետո, որտեղից գալիս էր մեր ցորենի զգալի մասը, փաստացի այդ բոլոր ռեսուրսը մենք կորցրեցինք և 75%-ը ցորենի այսօր երկիր ներկրվում Ռուսաստանից, նոր պարտանյութը 50%, հիմա յուղերը 90%, կենդանական և բուսական, նու ես չեմ խոսում մնացած բոլոր մթերքների մասին, որոնք ներկրվում Ռուսաստանից, ու մենք պետք է նաև հաշվի առնենք այս վերջերս Հայաստանից պտող բանջարեղենի արգելքը, դրա մասին ես խոսել եմ մոտ 6 ամիս առաջ, երբ որ առաջի զգուշացում եղա Ռուսաստանի Դաշնությունից, և պետք է նաև տեղեկացնեմ, որ երկուս շատ տարբեր կարծիքների, այս որոշումը և քաղաքական է, և մասնագիտական, քաղաքական է ինչու, որովհետև ի վերջո որոշում կայացվեց տուրք տալ մասնագիտական մոտեցմանը, այն, որ մեր երկրից արտահանվող սննդամթերքը չի համապատասխանում ԵԱՏՄ մի շարք չափանիշներին, դա պարզ է գոնե իմ համար որպես մասնագետ, դա չի համապատասխանել այն ժամանակ էլ, երբ որ ես սննդամթերքի անվտանգության ծառայության պետն էի, չի համապատասխանել դրանից առաջ, չի համապատասխանել դրանից հետո, Ռուսաստանի Դաշնությունը այդ ամենի վրա աչք էր փակում պարզապես ելնելով մեր դաշնակից հարաբերություններից, անձամբ ականատես եմ եղել, ինչպես են ֆումիգացիայի ենթարկում, նույնիսկ վնասատու են գտնում, ասում են ձեն մի հանեք, տարեք են կողքի տերմինալը, ախտահանեք, որպես շատ-շատ հարցերում, դրանք պարզապես աչք են փակել, որովհետև հասկանում են, որ Հայաստանի մի ստվար զանգված, բնակության 70%-ը ներգրաված է գյուղատնտեսության մեջ, ուղղակի կամ անուղղակի, և վերամշակման, սննդամթերքի վերամշակման մեջ, Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը դա շատ լավ հասկանում էր, ցավոք երկրում իշխանությունը բռնազավթած խունտան ոչ մի բան հաշվի չի առնում, նա պարզապես կատարում է պատվեր, և բոլոր նրանց, ով խոսում է, հա, այսօր
ինտեգրվելու ԵՄ-ը եւ այլն, պարզապես այս թվերն են պետք ցույց տալ։ Ես մի բան եք ցանկանում շեշտել, քանի որ սա չի վերաբերվում մի մասնագիտականին, բայց սա շատ կարևոր է Ռուսաստանի Դաշնության չափաբաժինը մեր էներգակիրների շուկայում կազմում է 91.7%, 91.7%։ Հիմա, քանի որ ես վերջերս հաճախակիացել եմ խոսակցությունները ատոմակայանի փակման վերաբերյալ եւ այն նրա վերաբերյալ, որ ԱՄՆ-ն առաջարկում է մոդուլային Ատոմակայաններ, հիմա ես պարզապես որոշակի տեղեկություն, որը ինձ ուղարկել են իմ գործընկերները Աֆրիկայից, ուրեմն MNTC, Միջնդունարոդը նաուչի ծենտր ծեխնիչսկվը սատրունիչսը, ստեղծվել է Ղազախստանում, շտապ-կվարտիրան Ղազախստանում է, ստեղծվել է 91 թվականին նրա համար, որպեսի սպասարկի ԱՄՆ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագիրը։ Ստեղծվել է հենց այդ ժամանակ, այդ կոնկրետ նպատակով և ունի նաև ներկայացություն Հայաստանում, մեր երկրում, եթե չեմ սխալվում, Օրբելի վրա գտնվում։ Ուրեմն, այդ նույն MNTC-ն վերջերս մի շարք համաձայնագրեր է կնքել աֆրիկական երկրների հետ մոդուլային ատոմակայանների կառուցման համար։ Առաջին մոդուլային ատոմակայանը Գանայում է կառուցելու, երկրորդը Ուգանդայում և այլն, և այլն։ Նաև պետք է Գանայում ստեղծվի նաև էներգո հետազոտությունների կենտրոն։ Ուրեմն, այդ բոլոր մոդուլային ատոմակայանների ովարտադրում է և գլխավոր լոբիստը New Scale Power Corporation, Ամերիկայի ընկերություն է, մասնավոր ընկերություն։ Այդ մոդուլային ատոմակայանների հիմնական սնման կետը, կենտրոնը լինելու է Թուրքիան, մեր տարածաշրջանում։ Այսինքն, ասելով, որ մեր ատոմակայանը վտանգավոր է, գլխից է գիտեք, որ Ադրբեջանը ուզում է, ցանկություն ուներ, պարտադրում էր փակել ատոմակայանը, Թուրքիան պարտադրում էր փակել։ Այն, ինչ որ անում է ԱՄՆ-ն, նա այս մոդուլային ատոմակայանների միջոցով մեզ փորձում է նստացնել թուրքական էներգակիրների ասեղի վրա, փառացի մեզ սարքելով Գանա, Ուգանդա, առանց որևիցե վիրավորելու այդ երկրները։ Պարզապես ես աշխատել եմ այնտեղ և գիտեմ, որ նույնիսկ մեր այս շատ ծանր իրավիճակում, եթե մենք համեմատենք մեր զարգացվածության աստիճանը, դա անհամեմատելի է, սարու ձոր է, այսինքն մեզ փորձում են իջացնել այդ երկրների մակարդակին։ Հիմա և այս ընդհանրապես այս երկու պարենային անվտանգության և էներգո անվտանգության կամպանենտները արդեն բավարար են դրա համար, որ մենք բացարձակապես նույնիսկ չքննարկենք և չխոսենք դրա մասին, սա միանշանակ է։ Այն, ինչ որ մենք պարենային անվտանգությունը մեր գտնվում է զրոյական, զրոյից ցածր իրավիճակում, վաղը մյուս օրը պատերազմ եթե սկսվի, մենք նույնիսկ մեկ ամսվա ծորեն չունենք։ Ես հիշում եմ, մոտ 4 տարի առաջ ես դիմեցի ԱԱՑ-ին, որպեսզի ձերբակալեն երկրում իշխանությունը բռնազավթած խմբավորման այդ խունտայի պարագլխին, որովհետև նա ուղիղ եթերում պատերազմից 10 օր առաջ մեր բոլոր պարենային պաշարները թիվ առ թիվ ասում էր, կարծես թե թշնամուն տեղեկացնում էր, որ այսքան երկու ամսվա հավ ունենք, երկու այսքան ծորեն ունենք, որովհետև մի բան նույնիսկ քրեական գործ չարուցվեց։ Ես քանի անգամ կոչ արեցի, բացարձակապես։ Հիմա ես ձեզ մի երկու այլ բան ասեմ, որպեսզի սա արդեն ավելի շատ վերաբերվում է ոչ թե պարենային, այլ կենսաբանական անվտանգությանը։ Չեմ ուզում ասել այն, ինչ դուք արդեն բազմիցս լսել եք, կարդացել եք, բժշկակենսաբանական լաբորատորիաների և այլն, ինձ թվում է իմ ելույթներին և իմ կոլեգաների ելույթներին հետևում եք, գիտեք դրա մասին։ Պարզապես ցանկանում եմ տեղեկացնել, ուրեմն այս սույն թվականի հունիսի 18-ից 21-ը Սիդնեյում կայացավ մի գլոբալ առողջապահության անվտանգության համաժողով, ուրեմն այդ առողջապահության անվտանգության համաժողովի ժամանակ Nuclear Treaty Initiative, ինիցիատիվը Պաբարբես Յադերնե Ուգրոզեի, Մեկել Կալիցը պատգատովքի ինովացիան պատգատովքի կեպիդեմիան,
Այդ երկուսը կրկեցին մի պայմանագիր, գլոբալ պայմանագիր, որ այսուհետև ֆինանսավորելու են խորը եւ համապարփակ հետազոտություններ կենսաբանական անվտանգության ոլորտում, հաշվի առնելով, որ այդ երկու կազմակերպությունը ուղղակի ֆինանսավորում են ԱՄՆ-ի կողմից, ես կարելի արդեն ենթադրել դեպի ուր են ուղղված առնելու այդ հետազոտությունները։ Պետք է ձեզ ասեմ, որ այդ տխրահարճակ ռիսկերի նվազեցման ծրագիրը, որը ղեկավարում է Դետրան, այս տարի իջեցրել է իր բյուջեն, ուրեմն 2024 թվականին պլանավորել էր 209 միլիոն, 2025 թվականին պլանավորել է 228 միլիոն այս տարի էր, մյուս տարի 209 միլիոն էր ելնելու, բայց առաջին անգամ Վրաստանում որևիցե մի ծրագիր չի իրականացվելու, դա կապված է Վրաստանի կտրուկ շրջադարձի հետ եւ այն գործողությունների հետ, որոնք այսօր տեղի են ունենում Վրաստանում։ Ուրեմն 2005 թվականից ի վեր առաջի անգամ Վրաստանում, որը ռեգիոնալ կենտրոն է հանդիսանում կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրի, ռեգիոնալ ինչու եմ ասում, որը կոորդինացնում է մեր երկիրը, մեր հարևան չարորակ այդ պետական նորագահացությունը ու Վրաստանը, այդ երեքի համար Վրաստանն է կենտրոնը, առաջին անգամ որևիցե մի գումար նախատեսված չէ։ Հիմնական ծրագիրը անցկացվելու է Ուկրաինա, Ղազախստան, Ուզբեկստան, Ադրբեջան և մեր երկիրը։ Նույն եթե հաշվի առնենք, որ Ուկրաինա, Ղազախստանը, Ուզբեկստանը և Ադրբեջանը այդ ծրագրին միացել են 2005 թվականին հետ, ժողովրդական լեզվով ասեմ, բիոլաբորատորիաների այդ ծրագրին, հա, տխրահարճակ, մենք միացել ենք ընդամենը 2010 թվականին, այսինքն ամենա, կարելի ասել, ուշ միացածը մենք ենք, բայց ամենա, ես ուսումնասիրել եմ հաշվետվությունը, ամենա ակտիվ և հագեցած գործողությունները նախատեսվում են մեր երկրում, չգիտես թե ինչու, որովհետև օրինակ Ուկրաինան ու Ղազախստանը, նրանց ինֆրաստրուկտուրան, որը ամերիկացիները ստեղծել են, անհամեմատ է, շատ ավելի մեծ է, որտեղ Ուկրաինան ռեգիոնալ կենտրոն էր արևմտյան եւ արևմտյան Եվրոպայի համար, Ղազախստանը ամբողջ կենտրոնական Ասիայի համար, այն որ ընդեղ ստեղծել են մեծ կարողություններ, դա դրամաբանական է, բայց Վրաստանին չտալով ոչ մի բան, հաստորեն կարելի նաև ենթադրել, որ օր-օրի կամ ինչ-որ որոշում է կայացվել, շատ կամաց-կամաց այդ քաշը ծրագրերի թեքել դեպի Հայաստան։ Ռուսաստանի Դաշնությունը այս պահին շատ կոնկրետ քննարկումների մեջ էր գործընկերների հետ, օրինակ վերջերս Ղրղստանի հետ քննարկեցին, ինչից հետո մի անգամից Ղրղստանը և Հանրությունը Ղրղստանի շրջանառության մեջ դրեցին կենսաբանական անվտանգության մասին օրենքը։ Մեր երկրի այսպես կոչված ղեկավարության հետ մի քանի անգամ քննարկել են, զրո։ Անցակարակը մեր երկրի ղեկավարությունը ավելի թշնամական քայլեր է անում այս ոլորտում Ռուսաստանի վերաբերյալ։ Ռուսաստանը նաև ՕԴԿԲ-ի, հա, ՀԱՊԿ-ի շրջանակներում առաջարկում է մեր երկրին համագործակցել, միանալ սանիտարական վահան, սանիտար նիշի ծրագրին, կրկին որևիցե մի արձագանք մեր երկրի կողմից չկա, այնինչ մնացած երկրները բոլորը շատ ակտիվ այդ ամեն ինչով օգտվում են։ Եվ վերջում կցանկանայի ասել, հա, մի շատ կարևոր բան, որ ես կուզենայի նշեի, ուրեմն, քանի որ բոլորը ստեղ ներկաներ են, չգիտեմ որքանով են այդ COVID կոչեցյալը, որքանով է ու վնաս տվել, որքան է վնաս տվել, ես ձեզ ասեմ, որ Ամերիկայի այսօր արդեն այդ գլխավոր ինֆեկտոլոգը դատարանում ցուցումներ է տալի, որում արդեն ֆիքսել են 3 անգամ ավետարանի վրա երթվելով խաբել է, դրա համար էլ է դատապարտվելու, բայց 3 միլիոն թերթ վնասակար էֆեկտը պատվաստանյութերի գրանցված է, որը ցանկանում են հրապարակել, և այսօրվա Բայդենի կառավարությունը արդեն միջնորդություն է ներկայացրել, որ հրապարակում է այդ 3 միլիոն թերթի, թե այդպես կոչված mRNA պատվաստանյութը ինչեր է արել։ Հիմնականում վերաբերում է Pfizer և Moderna վակցինային։ Միջնորդություն են ներկայացրել 18 ամսով հետաձգել դրանց հրապարակումը, դա նշանակում է մինչև 2026 թիվ, ըստ ամենայն ինչ-որ հույսեր ունեմ, որ իրանք դեռ իշխանության են գալու։ Ես ցանկանում եմ պարզապես ձեզ ասել, որ
այս ամենը հաշվի առնելով, ինձ թվում է, որ ողջամիտ մարդկանց մոտ չի մնա որևիցե կասկած մեր երկրի քաղաքական, արտաքին քաղաքական վեկտորի մասին. Ես խոսում եմ ոչ թե որպես ընդհանրը հասարակական գործիչ, այլ ես խորապես համոզված եմ դրա մեջ, որովհետև մոտալուտ պատերազմը իրոք ցույց կտա, ինչ է կատարվել։ Մեր երկիրը ողորմելի վիճակում է, առանց չափազանցնելու եմ ասում, ողորմելի վիճակում։ Եվ եթե մենք թույլ տանք, որ այս խունտան կեղծելով, խաբելով, բռի ուժով, իրենց տերերի ահաբեկչական մեթոդներով փորձի առաջ տանել այն, ինչ ինքը փորձում է առաջ տանել, ապա համոզված եղեք, որ հայկական հող այլևս չի լինելու։ Եվ այդ իսկ պատճառով հորդորում եմ, կոչ եմ անում, բացատրեք ձեր շրջապատին, մեր ժողովուրդը շատ նաև ժողովուրդ է, միամիտ ժողովուրդ է, տարբեր այսպես կոչված հասարակական գործիչներին, որոնք ձևանում են պրոռուսական, բայց ենթատողերով Ռուսաստանին փորձում են ամեն անգամ նվաստացնել, գծել, ներկայացնել, որ Ռուսաստանը վտանգ է ներկայացնում, խնդրում եմ ձեզ, բացատրեք, լսեք, ես կոնկրետ հիմա հղում կանեմ, կա պրոֆեսոր, պատմության պրոֆեսոր Վլադիմիր Պետրոսյանը, որին արդեն աշխատանքից ազատել են, բայց այդ մարդը փաստերով ներկայացնում է իրականությունը, 70 տարի այս ազգին խաբել են, տարբեր արևմտյան հեքիաթներով խաբել են ու շարունակում են խաբել։ Խնդրում եմ ձեզ, տարածեք այդ նյութերը, բացատրեք, ներկայացրեք, և չի կարելի մեղադրել ժողովրդին։ Մեր ժողովուրդն է, վատն է, լավն է, ծախելու չի ծախենք, փոխելու չի փոխենք, դա է մերն է, մեր հարազատն է։ Մենք պետք է աշխատենք, որ իրենց բացատրենք, պետք չէ մեղադրել, պետք է պարզապես աշխատել, և ով այդ հնարավորությունը ունի, ես ուղղակի խնդրում եմ և հորդորում եմ անել դա։ Շնորհակալություն։